Վանաձորի Գլորիա Կարի ֆաբրիկայում աշխատողների համար դիմակներ են կարում, նախատեսում են 5-10 000 հատ կարել, որը կհերիքի նաև նրանց ընտանիքի անդամներին։ Մարզպետարանում ստեղծված կորոնավիրուսի կանխարգելման շտաբի անդամները պարբերաբար այցելում են ինչպես Գլորիա, այնպես էլ մյուս կարի արտադրամասեր, հորդորում անել բոլոր անհրաժեշտ կանխարգել իր միջոցառումները վիրուսի ներթափանցումից խուսափելու համար։ Մասնագետներն ավելի քան 2000 աշխատող ունեցող Գլորիա Կարի ֆաբրիկան համարում են ռիսկային վարակի տարածման համար։ Նրանք ֆաբրիկայի հիմնադիր ղեկավար Բագրատ Դարփինյանին հորդորեցին մուտքի մոտ հեռահար ջերմաչափումներ անել և պարբերաբար ախտահանել արտադրական տարածքները։ Հնարավորինս պետք է ապահովեք, որ դրսից հիվանդը ձեր աշխատողներից որևէ մեկը հիվանդ վիճակում չգործի, հա, շատ ցանկալի կներ, որ ջերմաչափում, չգիտեմ, դա հնարավոր է, դա հերոդեգրաֆիկացիան ճանաչում եք, եթե գործիքները կա, քաղաքը այնպեսի իրավիճակ է պահվել, որ մեր մոտ չտարբարակվի, որովհետև այս պատվերները տասնյակ տարիներով եք այդ մարդկանցից հաջողացրել, համոզել, բերել, դեռ մենա մի շաբաթ 10 օր Լոռու մարզի երկրորդ ամենախոշոր գործատուն մետաղական հանքավայր շահագործող Թեղուտ ընկերությունն է, մոտ 1000 աշխատակից ունի։ Այսօր ազատության գրավոր հարցմանի պատասխան ընկերությունից հայտնեցին, որ առայժմ գործունեությունը դադարեցնելու որևէ պատճառ չունեն։ Վարչական աշխատողներն անցել են հեռավար աշխատանքի, տանից են աշխատում, իսկ արտադրամասերում բնականոն գործընթաց է, համոզված են, որ հատկապես տարբեր քիմիկատներ կիրառող արտադրամասերն անվտանգ են վիրուսի ներթափանցման համար։ Ընկերությունից ազատությանը փոխանցեցին նաև, որ միջազգային շուկայում մետաղական գների իջեցման հետ կապված չեն նվազեցրել իրենց արտադրական ծավալները։ Կարծում ենք, որ շուկան ինքնակարգավորվելու է, ասված է ընկերության գրավոր պատասխանում։ Ընկերությունից նաև հայտնել են, որ այս պահի դրությամբ արտադրանքի արտահանման խոչընդոտներ չունեն, իրավիճակն աշխարհում փոփոխվում է սրընթաց տեմպերով և բեռնափոխադրումների հետ կապված բարդություններ առաջանալու դեպքում համապատասխան քայլեր կձեռնարկվեն, նշում են ընկերության պատասխանատուները։ Լոռու մարզում պետական ու համայնքային հիմնարկություններն աշխատում են մասնակի, որոշ աշխատողների, տարեցներին, անչափահաս երեխաներ ունեցողներին ու հղիներին տուն են ուղարկել, իսկ մասնավոր բիզնեսի ոլորտում անհանգստությունները կապված են միայն հաճախորդներ չունենալու հետ։ Վանաձորի վարսավիրանոցներից մի քանիսը փակ են, մյուսները հատուկենտ հաճախորդ ունեն։ Դե քիչացել է խոսքը, 7 հոգի ենք ստացնում, հիմա 3-4 հոգի ենք ստացնում։ Դե տանից դուրս են գալի ժողովուրդը։ Կարծում եք վախենում են դրա համար, վարսավիրանոցներ չեն մտնում, թե՞։ Այո, հենց դրա խաթեր երևի չեն գալիս, էլ։ Այո, չեք վախեցել։ Չէ, բայց տղայից վախենում։ Բայց ավտոհանից միջոցներ անում եք, անպայման, հա, կա, քլորը, սպիրտ է, կա, քլորը կա։ Տեղատներում հավաստիացնում են, թե դեղորայքի ու ախտահանիչ միջոցների դեֆիցիտ գրեթե չունեն, միայն դիմակներն են դեռևս դժվար ճարվում։ Դիմակները կստանանք, ալկոգելները կա, սպիրտներն առայժմ չկա, բայց երևի կստանանք, խնդիր չկա տենց։ Հակավիրուսայինները կա, ջերմիջեցնողները կա, անտիբիոտիկները կա, այսինքն կարելի ասել պակաս չկա։ Իսկ վանաձորցիների կյանքում արտակարգ դրությունը որևէ արտակարգ փոփոխություն չի բերել։ Փողոցներում հատուկ են մարդիկ են դիմակներով, ասում են, ապրում են իրենց բնականոն կյանքով։ Անհանգստություններ ունեք այս կորոնավիրուսի հետ կապված։ Ես չէ։ Ամենից լավ է։ Ամենից լավ, այո։ Աշխատում եք։ Այո, աշխատում եմ։ Գնում եք գործի, գալիս եք։ Գնում եմ գործի, գալիս եմ, կես օրով իհարկե։ Հիմա գնում եք գործի։ Ոչ։ Փակվել է հիմնարկը, թե ուղղակի ձեր նախաձեռնությամբ չեք գնում։ Չէ, ուղղակի նախաձեռնությամբ չեմ գնում։ Գործատուն ինչպես է վերաբերվում դրան։ Նորմալ։ Մասնավոր ընկերություն ունեք, թե պետք է։ Այո, մասնավոր։ Գնում եք գործի։ Հա։ Որտեղ եք աշխատում։ Այո, չեմ ասել, բայց աշխատում եմ ազիճա։ Հա, այսինքն չի կանգնել ձեր աշխատանքը։ Դեռ չէ։ Դեռ չի փակվել աշխատը, մենք փող ենք ստանում։ Փարքած ու խանութներն էլ աշխատում, մամը թերք կա, հաց կա, առնում ենք, ուտում ենք։